9-րդ ալիքը գրում է ՀՀ ոստիկանության նախկին պետ Վլադիմիր Գասպարյանի վերաբերյալ ՀՀ հակակոռուպցիոն կոմիտեում քննված բազմադրվակ քրեական գործինախաքննության բացահայտվել են վերջինիս կողմից կոռուպցիոն բնույթի մի շարք չարաշահումներ կատարելու, այդ թվում հանցավոր ճանապարհով ստացված ավելի քան 2 միլիարդ ՀՀ դրամի չափով գույքն օրինականացնելու դեպքեր, ինչպես նախկինում արդեն տեղեկացվել է։ 2000-2018 թվականների ընթացքում Վլադիմիր Գասպարյանի կինն ու դուստրը տարբեր ժամանակահատվածներում պաշտոնների նշանակված լինելով ՀՀ-ՊՆ ռազմական ոստիկանությունում և ՀՀ ոստիկանությունում տարիներ շարունակ առհասարակ ծառայության չեն ներկայացել և իրենց պարտականությունները չեն կատարել, բացի այդ Վլադիմիր Գասպարյանի կինը պաշտոնի նշանակված լինելով ՀՀ ոստիկանությունում անհարգելի պատճառներով ոչ պատշաճ է իրականացրել իր ծառայողական պարտականությունները։ Վլադիմիր Գասպարյանը, տեղյակ լինելով այդ ամենի մասին, չարաշահել է իր պաշտոնյական լիազորությունները, դիտավորությամբ չի ձեռնարկել օրենքով սահմանված համապատասխան միջոցներ, որպիսի պայմաններում նրա կնոջն ու դստերն անհիմն վճարվել է առանձնապես խոշոր չափերով ընդհանուր ավելի քան 45 միլիոն ՀՀ դրամ գումար։ Քրեական գործով պարզվել է նաև, որ Վլադիմիր Գասպարյանը 2000-2018 թվականների ընթացքում, զբաղեցնելով պետական ծառայության տարբեր պաշտոններ, բացի պաշտոնյական լիազորությունները չարաշահելուց, կատարել է նաև պաշտոնյական կեղծիք առանձնապես խոշոր չափերով վատնում, ինչպես նաև զբաղվել է կոռուպցիոն բնույթի այլ հանցավոր գործունեությամբ։ Արդյունքում նախկին ոստիկանապետը հանցավոր ճանապարհով ձեռք է բերել իր և ընտանիքի անդամների օրինական եկամուտները, շեշտակի գերազանցող գույք, այդ թվում թանկարժեք տներ և տրանսպորտային միջոցներ, որոնց հանցավոր ծագումը թաքցնելու նպատակով իր հետ փոխկապակցված անձանց անվամբ գրանցելու միջոցով և այլ եղանակներով օրինականացրել է դրանք։ Քննությամբ պարզվել է, որ Վլադիմիր Գասպարյանն օրինականացրել է, լվացել է հանցավոր ճանապարհով ստացված առանձնապես խոշոր չափերով ընդհանուր 2,116,040,804 ՀՀ դրամի չափով գույք։ Վերանկարագրված հանցավոր արարքների կատարման համար Վլադիմիր Գասպարյանին մեղադրանք առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 190-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին և 3-րդ կետերով, 179-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, 34-179-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, 314-րդ հոդվածի առաջին մասով, 315-րդ հոդվածի առաջին մասով և ՀՀ քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի 2-րդ մասով 2 դրվագ։ Ապակա ու մենք հաստատում ենք, հա, կա, ապակա կա, մենք այդ ապակայի ուղով գնալու ենք, ձեզ ապացուցելու ենք, որ կա, ու շատ պայծառ ապակա, բայց առանց ձեզ, առանց են չուզողների, ապական լինելու է ու շատ հոյակապ ապակա, իսկ են Ռուսաստաններում բանում են տեժբժիկ սարկողները, են որսկի Հայաստանում եղածել չկան, հայրենասիրությունից են խոսում, վիրտուալ հայրենասիրություն են ձեռք ցուցադրում մարդկանց աշկերի մեջ թոս փչելով մի երկուս են սիրունիկ տեքստեր գրելով, տենց բաներ ավելացնելով, էլ այդ տեքստերի վրա յուղ լցնելով, բան հայրենասիրություն են ցուցադրում, բայց իրանք, ասենք, ես գիտեմ, էլ իրանք սկի Հայաստանում եղած չեն, Հայաստանի ճամփեն էլ չգիտեն։ Դրան, այդ դրանց նմաններն են, գալիս են, մոռանում են հայրենիքը, գալիս են պատահական գործով, մասիսի մոտի 5 րոպե լացող, տենց դեմը լացողներից է, կլացեն, մի երկու կոպեկս թե կծախսեն ու կգնան, եթե դրանով դառնում են հայրենասեր։ Ու ջոկ, դրանք ինձի ասում են, դու Հայաստանից թռած ես։ Ու ադեկվատության խնդիր ունեն 100%, ուղղակի ճիշտ չի, մինիմալը ճիշտ չի, Հայաստանից թռած, այսինքն իսկ իրանք ինչից են թռած, իրանք կյանքից են մանթո, աբիժնիկ են, ես ուզում եմ կոնկրետ հիմա անդրադառնամ այն մարդկանց, ովքեր ասում են հեղափոխությունը մեր բանն է, անբաժանելի կյանքի մի մասնիկն է, մեր ընտանիքն է, համարում եմ ժողովրդին իմ ընտանիքը, երկիրը իմ տունը, բայց նման բարդ իրավիճակներում կարան ընտանիքին թիկունքից խփեն, այդ շատ ցավալի պատկեր է, որովհետև եթե դու այսօր դավաճանում ես երկրիդ, խփում ես մի ամբողջ հեղափոխականների թիկունքից, այդ ապուշ ախմախ ստատուսներով,
Ուրեմն վաղը շատ հնարավոր է, որ դու զգաս քո ընտանիքին, քո հարազատ ծնողներին։ Ու այդ համարում եք նորմալ։ Այսօր մեզ փրթում են, բասենց երկրում ապագա չկա, ապագա չկա։ Եթե դուք անբաշարեք, այսօրվա դրությամբ հիմա դուք ձեր ապագան, վաղվա ապագան, բնական է, չեք կարում կառուցեք, անբաշարեք, ո՞վ է մեղավոր, Նիկոլը պետք է բերի ձեզ ապագա տա։ Դուք ինչ եք անում այդ ապագան ունենալու համար։ Մի հատ խելացի բան չտեսա, մի հատ ոստ, որ ասեմ, հա, դե մարդիկ այս հարցով լուրջ բան չեմ տեսել։ Ու այսօրվա դրությամբ հարգելիներս, Արոյի հետ եմ լայվի, այդը մի ուրիշ անգամ կտա։ Ես միշտ ժողովուրդ ջան, միշտ սենց պանիկյոր, միշտ վատ, հորրետեսական պոստեր անելը տեղին չի էլի, ժողովուրդ ջան։ Եթե ընտրել եք այս պայքարը, ուրեմն մինչեվերջ գնացեք, թեև ու թիկուն կրնելով մեր իշխանությանը։ Հասկացանք, մարդիկ կատարյալ չեն, բայց մարդասպան չեն, թալանչի չեն։ Շատ էլ որոշ մարդիկ պուտտում են, միանշանակ գնել ջան, իսկ շատ շատերը չեն հասկանում, չեն ուզում աշխատել։ Իրանց թվում է, թե Նիկոլը իրանց պետք է, կամ ինչ որ մեկը, իրանց փոխարեն պետք է աշխատի, իրանք վայելեն։ Չեն ըմբռնում, չեն ըմբռնել իմաստը, այդ ապագակայի իմաստը։ Շատ ցավում եմ, որ նման պրիմիտիվ է այսօրվա դրությամբ որոշ մարդկանց մտածելակերպը։ Ճիշտ ասում ես գնել ախպերը, որ այո, ապագայի համար պետք է աշխատել, ոչ թե նստել վայնասուններ կապել, վայ, վույ, բասեն, բան։ Ես աշխատում եմ զուտ բանի համար, ասենց խառնակցություն, չգիտեմ, պանիկա տարածելու առումով, դրանից շատ լավ է։ Իսկ կոնկրետ աշխատեն, ստեղծեն, ես չեմ նկատել, չեմ նկատել։ Հա, բայց չկա, ո՞տեղից նկատենք, Արսեն ջան, չկա։ Մտածելակերպով ուզում են մի հատ հզոր Հայաստան ստեղծեն, լուրջ եք ասում։ Ես ունեմ ձեր կարգի մարդկանց հետ պայքարելու ու ինչ-որ քննարկելու, ինչ-որ գաղափարներ քննարկելու, ինչ բաներ չունեմ, ձեր եք ու պլաններ չունեմ, պայքարելու չունեմ։ Եթե դուք ձեզ թույլ եք տալիս, հա, Նիկոլ Փաշինյանի հասցեին այդպես արտահայտություններ անել, դրա տակը այն եթիները, որ կան վնգստում են ձեր էջերում, դրանց պատասխանեք, ոչ թե քթել եք մի մարդ։